Արգելի գործընկերներ, ազգային ժողովի 7-րդ գումարման 4-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին որոշման նախագծի առաջին բաժնում ունենք պարտադիր քննարկման 3 հարց, առանց քվեարկության ենք այս հարցերը քննարկելու։ Երկրորդ բաժնում 24 գլխադասային հանձնաժողովներից դրական եզրակացություն ստացած նախագծերն սրանք ևս ընդգրկում են նստաշրջանի օրակարգ առանց քննարկման քվեարկության և երրորդ բաժնում բացասական եզրակացություն ստացած 4 նախագծ ունենք, որոնց նստաշրջանի օրակարգ ընդունելու վերաբերյալ որոշումը պիտի կայացնենք քննարկումից եւ քվեարկությունից եւ քվեարկությամբ քննարկումից հետո։ Այսքանը թերևս ավելի մանրամասն կարող եք ճանոթանալ եւ կայքից եւ ձեր սեղանի եղած փաստաթղթերից։ Ես ուզում եմ հավելեմ միայն, որ համավարակով պայմանավորված գիտեք պարետատան որոշումը, գիտեք պարետատան ցուցումները, ազգային ժողովի նիստերի դահլիճում ես որպես ազգային ժողովի նախագահ նախազգուշացում եմ հայտարարելու եւ ապա, եթե անհրաժեշտ լինի, դահլիճից դուրս եմ հրավիրելու 1 օրով, եթե անհրաժեշտ լինի, ապա 7 օրով բոլոր այն պատգամավորներին, ովքեր դիմակ չեն կրում, պատրաստ են պատասխանել հարցերին։